շատ կարևոր ձեռնարկի մեկնարկ տվեցի։ Այդ համակարգը կոչվում է e-cult, որի շնորհիվ մեր բոլոր աշակերտներ, շուրջ 370,000 աշակերտ, պետական բյուջեի հաշվին, պետության հաշվին տարին մի անգամ կարող են գնալ թատրոն, մի անգամ համերգասրահ, մի անգամ թանգարան։ Եվ այսօր մենք էլեկտրոնային այս հարթակի միջոցով, դասարանային կայքի միջոցով, e-cult edge-ի միջոցով մեկնարկում ենք արդեն թատրոնների եւ համերգասրահների փուլը։ Դասարանի ներում այդ աշակերտները հնարավորություն ունենան տոմս վերցնել անվճար եւ իրենց ընկերների հետ նաեւ գնալ թատրոն, հաճախել համերգասրահ, թանգարան։ Սրանով իսկ ունենալով ձեր դերակատարումը մշակութային կյանքի զարգացման։ Ես բարի դիտում եմ ձեզ ցանկանում այսօր ապագայում եւ առաջիկա տարիների ընթացքում, որի հնարավորությունը մենք մեր աշակերտների համար ստեղծում ենք։ Շնորհակալություն։